Ձեկրեն ու արկանը և 10 միլիոն դրամ։ Վիվարոյդ դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Մետր ենք ու մի վրա, մեր ենք ու դեմ նստած ենք։ Thank you.
Bunu görüp kim bastı? Kim? Սա հապակիները բանը կոդրը դո լավա ներսը մարկանց բան չի եղե։ Համի հիվանդանոց քան օքուն տարել։
Երկու հոգու, չէ, երկու հոգու։ Մի հոգի ապրի, մի հոգի են ասը, մի հատ աղջիկ են ասը, հելը ազնակը չի եղել, չգիտեմ։ Բայց որ հիվանդանոց։ Հելը չի եղել։ Հա, Արմինա բժշկական, հա։ Բազիկյանին ասակա։ Ոյ, Քարմանյան, Քարա, Գրգի, չէ։ Սալոնի բացում, հա։ Պտինես կան, են դիրքով պտի կանի, ոչ թե։ Բացես քարշակ է դեպքում։ Ոշմանեց հետ այդում։ Ես քարշակը պտի էթա, տես տել տեղ չում է, լհեջ։ Քարշակը պտի էթա էլ։ Ոնց մտա ով, ոնց մտա ով, ոնց մտա ով, Hey, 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 Arachan! Bırdak
Nein, ganz so. Da so. Wenn er geht, du auch. Du hältst mir, schießt du so eine Schere. Hit.